Են գալիս են, բավականի եկել են, ովքեր որ աշխատանքի են գրում, նրանք են առաջին հերթի եկել, մասնակցել քվեարկությանը։ Ինչ որ բանկ փոխի թե ոչ։ Ես ուրիշ պատուր ծարտանք եմ բանան այստեղ բերեք, թե չէ սի։ Առաջի փոխ, առաջի դուն, առաջի նրբան։ Առաջինան համարա Խաչատրյան Ուջանյանի դեպքը Խաչատրյան միշա։ Հա, ինձ է 820 համարը։ Հա, 820։ Այն ցուցակն է։ Սա ցուցա։ Ինչի համար քվեարկեցիք, որ ինչ փոքր էս քվեարկեցիք։ Որ իմանը մարդը, մարդը կա, թե մարդ կա, շուշ կա։ Ոչ է քվեարկել, հա, այսինքն։ Չէ, քեզ ինչ։ Ոչ, այո, այսպես հարցում եք դրսում, հա։ Այնը բանը բարև չկեղծեն։ Իշխանությունները հավաստիացնում են, որ այս նոր սահմանադրությունը մարդկանց, հասարակ մարդկանց կյանքում ինչ որ բան կփոխի։ Դուք ոչ մի բան չկա։ Այդ է ստեց բաները, ստով եկերա, ստով էլ գնալուրյա։ Սկզբից բարձր սարեր են խոստանում, հետո էսկի առվել չէ անում թռնես։ Այսինքն այո եք քվեարկել։ Ես չեմ կարող ասել, բայց հավատում եմ ամեն դեպքում կփոխվի։ Ակտիվությունը միջին ակտիվություն է այս վիճակում։ Սանից 130 հոգու կարգի տենց, որ ասեմ շատ ակտիվ են, չէ։ Ես թվում է մեկից հետո հիմնական շարժը կլինի էլի։ Որը խախտում, անճշտություն, չէ, քնթիր թանակի հետ։ Առաջին տենց բաներ չկա, ամենից նորմալ իրա համով դնում, ընդհանրապես խախտումները լում են այն ժամանակ, երբ որ պիկ այն, բայց շատ նորմալ խախան գնում է, թե խախտումները ինչ-որ բաներ, հանձնաժողովի բոլոր ուսակցությունից հանձնաժողովի անդամներ կան, այսինքն դրանց ցանկացած կարա լրացնել, ոչ մի խնդիր չկա։ Դեռ չկա, ոչ մի բան չկա։ Ամեն ինչ իր հունով ընթանում է, մենք բացականներ չունենք։